Այս բանին զրուցելու ենք bodybuilder Լևոն Հովհաննիսյանի հետ, բարի երեկո Լևոն, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Լևոն, կխնդրեմ մի քանի բառով ներկայացնես մրցաշարը ինչ բարդության էր առհասարակ եւ նաեւ աննախադեպ էր այն առումով, որ մենք ներկայացրինք հավաքական եւ ոչ թե յուրաքանչյուր bodybuilder-ը իր մարտահրավերը անհատապես։ Ինչ տպավորություններով եւ ինչ արդյունքներով վերադարձանք Black Sea Cup-ից։ Ուրեմն այսպես նախ ես եմ շնորհակալ հրավերի համար, քանի որ սա մեզ հնարավորություն է ընձեռում լուսաբանելու հենց մեր հաջողությունը, որը որ մեզ շատ հարկավոր է, քանի որ ինչպես դուք նշեցիք, մենք այս անգամ ներկայացրել ենք ոչ թե որպես անհատ, ամեն մեկս, որովհետև սովորաբար մեր սպորտաձևում, այսպես ասած մեր սպეციფიկ սպորտաձևում մենք միշտ ներկայանում ենք որպես անհատներ, բայց այս անգամ հավաքականի շրջանակներում էր, ինչի համար պետք է շնորհակալություն հայտնեմ հենց մեր Ֆեդերացիայի նախագահին, մասնավորապես Գևորգին Հակոբյան, ով որ հնարավորությունը ստեղծեց, հայտերը ուղարկեց ու մեզ ընդունեցին, այսպես ասած։ Նախ ասեմ տպավորությունները շատ վառ են։ Ի սկզբանե ոչ ոքս ատլետների մասին է խոսքը, անգամ հենց ֆեդերացիայի դելեգացիայի մասին է խոսքը, ում հետ որ մեկնել էինք, պատկերացում չունեինք, որ այդ ռանգի մրցաշար է։ Այսպես ներկայացնեմ, պրես-կոնֆերանսն է, ռեգիստրացիան միաժամանակ, որ ամեն ատլետը կատեգորիայում ֆիքսվում է։ Նստած ենք մեծ սենյական մոտ 40-50 հոգի մարդ ու տեսնելով թե ովքեր են մասնակցում, այսպես ասեմ, ով քիչ թե շատ տեղեկացված է bodybuilding-ից, մասնակցում էր այնպիսի լեգենդ, ու չեմ չափազանցնում, Պահատա Պետրիաշվիլին, վրաց ազգի, ով բազմակի աշխարհի չեմպիոն է ու պրո լիգայում մեծ տիտղոսներ ունի։ Հենց bodybuilding-ի կատեգորիայում էր մասնակցում ու այն, որ ես անձամբ երբևէ կհայտնվեմ նույն բեմում, ասեմ ավելին կմրցեմ նման մարդու հետ, ես չէի պատկերացնում հնարավոր, բայց արի ու տես, այդտեղ դա տեղի ունեցավ։ 4 մրցակարգում անցկացվեց մրցում, ասեմ, շատ շնորհակալություն, որ հիշեցիք դրա մասին, 4 կատեգորիա էր։ Բիկինի ֆիթնես, որտեղ մասնակցում էին աղջիկները, մեր ներկայացուցիչուհին էր Աննա Ավակովան, ով շատ լավ պատրաստվել էր, բայց ցավոք սրտի սահմանափակվեց 6-րդ հորիզոնականով, լավագույն 6-նյակ, այսպես ասած, ինչը էլի վատ չի, ես կարծում եմ։ Հաջորդը men's physique-ն էր, որը որ այս պայդրությամբ ամբողջ աշխարհում մեծ տենդենսի մեջ է, մեծ ընթացքի մեջ է, թափահավաքում մեր մարզիկը Գևորգ Թութունջան գրավեց շատ պատվավոր երկրորդ տեղը արծաթե մեդալով, մասնակիցները թվականակով բավականին շատ էին, դա նույն լողափային bodybuilding-ն է։ Կլասիկ bodybuilding-ում մեր Արտուրը Հարությունյան հաղթեց ոսկի, որի համար մենք շատ ուրախացել էին, իսկ իմ կատեգորիայում արդեն հենց հիմքը հանդիսացող ամենադժվար կատեգորիան, կոնկրետ հենց ինչից ամենասկիզբը առել։ Bodybuilding-ի կատեգորիայում ես շատ անսպասելիորեն, որովհետև նախ ասեմ, մեր կատեգորիայում ես ամենափոքրն էի, բառից բուն իմաստով, չափսերի մասին է խոսքը, ընդամենը 79 կիլոգրամ, ու ես չէի պատկերացնում հնարավոր, որ կհայտնվեմ լավագույն հնգյակ, այնուհետև երրորդ տեղ բրոնզե մեդալ ու հենց նույն Պահատա Պետրիաշվիլին ով մասնակցում էր, ինձնից մի հորիզոնական ցածր մնաց։ 5-րդ տեղի մարզիկը Հունաստանի չեմպիոնն էր ու ես այն որ բեմում չէի պատկերացնում, ասես շոկային վիճակ էր ինձ մոտ։ Մի խոսքով տպավորությունները կարծեմ պարզ է։ Լևոն, մեր երկրում bodybuilding-ը շարունակում է արագորեն զարգանալ եւ ուրախություն մեզ։ Ինչ խնդիրներ կան առհասարակ մարզաձևի զարգացման ճանապարհին։ Ասեմ, կարևորագույն ու գլխավոր խնդիրը դա հովանավորչության խնդիրն է, որովհետեւ անկեղծանամ առիթից օգտվելով, այն որ մենք գնացել ենք, ամեն մարզիկ անհատապես սեփական միջոցներով է պատրաստվել։ Այ շատ ներողություն եմ խնդրում, ես մոռացա նշեմ Առաքելին Ջեյրանյան, ով նույնպես men's physique-ում էր մասնակցում, այլապես սխալ կլիներ չնշելը ու նվաճել է երրորդ հորիզոնականը բրոնզե մեդալով։ Իսկ հիմա շարունակեմ, կներեք, հովանավորչության խնդիրն է։ Մենք պատրաստվել ենք բոլորս մեր սեփական միջոցներով։ Բավականին ծախսատար մարզաձև է bodybuilding-ը։ Ինքը առանց ավելորդ համեստության նշեմ, որ ամենածախսատար սպորտաձևերից է, այն որ կոնկրետ ներդրվում է մեկ մարդու մեջ։ Թիմային սպորտաձև չի, սկսած մինչև սնունդն է, սպորտային հավելումներն են, ճիշտ է, սպորտային հավելումների հարցով մեզ շատ օգնել են,
մեր ֆեդերացիան բարեբախտաբար շատ բարձր որակի սպորտ ծնունդ ներմուծում է, մեզ օգնում է դրանով Հայաստանում հասանելի է, այսինքն արդեն հա այն սպորտ ծնունդը, որը մենք պատկերացնում ենք լավագույն մարզիկների դեպքում լավագույն մրցումների մասնակցելու, այո, հասանելի է, այդ առումով մեզ օգնել են, բայց մնացած ծախսերը սննդակարգի հետ կապված ու լիքը նյուանսներ կան, որոնք ուղղակի չեմ ուզում բարձրաձայնեմ, հոգացել ենք մենք ինքներս ու հեշտ չէր, այսպես ասած։ Նաև եթե նայենք հովանավորի տեսանկյունից, ցանկացած մարզաձևի զարգացման պարագայում առհասարակ հովանավորչությունը կարևորագույն կոմպոնենտներից մեկն է հանդիսանում։ Եթե նայենք հովանավորի տեսանկյունից, դա պետք է լինի փոխշահավետ, այսինքն բնականաբար ներդրած գումար ինչ պետք է ստանա դրա դիմաց։ Այսպես ասեմ, գոյություն ունի երկու տարբերակ, քանի որ նայեք, տվյալ պարագայում, քանզի մենք ներկայացնում ենք մի ամբողջ ազգ, դա պատվի հարց է։ Դա այնպիսի մարդիկ պետք է ներդրում անեն, որ ուզում են, որ մենք պատվով բարձրացնենք մեր դրոշը։ Այնտեղ երևում էր մեր դրոշը, այնտեղ մենք ամեն ինչ արել ենք շատ բարձր մակարդակով։ Կա երկրորդ կողմ նաև, դա արդեն այլ մրցումների մասին է խոսքը, որտեղ որ գնում են անհատապես ու այդտեղ հովանավորչությունը փոխշահավետ լինելը մասնավորապես մի քիչ այլ տիպի է։ Թվարկեմ տարբերակները։ Նույն սպորտային սնունդ արտադրող բրենդները, ֆիրմաները իրանց դեմքն են ունենում իդեմս մեզ սննդի հետ կապ ունեցող, որ ներկայացնենք որպես առողջ սնունդ, այսպես ասած, սպորտային հագուստի, ինչու ոչ նաև բրենդային հագուստի որպես մոդել, այսպես ասած մենք դառնում ենք իկոնա։ Ատլետը պետքա լինի այնպիսի դեմք, որ հավաքի համապատասխան աուդիտորիա, լինելով ճանաչված, ու մարդիկ փորձելով իրան ընդօրինակեն, միաժամանակ նաև գովազդային հարթակ է հանդիսանում տվյալ մասը։ Ամբողջ հիմքը հենց դա է։ Ամբողջ հիմքը հենց դա է։ Կա որոշակի կարծրատիպ կապված սննդային հավելումների հետ եւ շատ քչերն են պատկերացնում, որ միայն պրոֆեսիոնալ մակարդակով եւ որոշակի մրցաշարերի եւ առհասարակ հարթության վրա գտնվելու համար է դա օգտագործվում եւ որոշակի կոնկրետ նշված կարգով։ Այս կարծրատիպերի, արդյոք սրանք կարծրատիպեր են եւ եթե այո, ինչպես կմեկնաբանեք եւ ինչ խորհուրդ կտաք մարդկանց, ովքեր այդ հավելումների օգտագործումից խոսապն են։ Ասեմ այսպես, դա ոչ միայն կարծրատիպ, ասեմ ավելին, դա հենց իմ ցավոտ կողմն է ու ոչ միայն իմ։ Այն մարդիկ, ովքեր քիչ թե շատ զարգացած են մեր սպորտաձևի ասպարեզում, մենք շատ հաճախ ենք ստանում նմանօրինակ հարցեր ու բառից բուն իմաստով հոգնում ենք պատասխանելով անընդհատ նույնը։ Ու բանը հասնում է նրան, որ մենք ուղղակի ստիպված ենք շատ մակերեսային պատասխան տալ, այնքան որ մարդիկ դադարեն մեզ այդ հարցը տալ։ Ոչ, դրանք չեն վնասում ընդհանրապես։ Գոյություն ունի շատ մեծ ներողություն ոչ հայ բառից համար ասորտիմենտ տեսականի, որը որ ամեն մեկը տարբեր նպատակի է ծառայում կոնկրետ ոչ պրոֆեսիոնալ կերպով մարզվող անհատի համար, որ ցանկանում է գալ մարզասրահ։ Իրանց համար պետք է լավ մասնագետ, լավ մարզիչ, ամենակարևորը գրագետ, կարդացած փորձ ունեցող, որպեսզի կարողանա ճիշտ ուղղություն ցույց տալ, ճիշտ կոնսուլտացիա անի, ճիշտ սննդակարգ կազմի, որ այդ մարդիկ հասնեն իրանց ուզած արդյունքին, առանց սեփական առողջությանը վնաս հասցնելու եւ այդպես։ Նաև մարզիչներից խոսեցինք, մարզադահլիճները շատ արագ կերպով բացվում են եւ կա խնդիր նաև մարզիչների մասնագիտացման հետ կապված, քանի որ գոյություն ունեն աշխատում են տարբեր անհատների հետ եւ մեկ սխալ վարժություն եւ կարող է առողջությանը լուրջ վնաս հասցնել։ Սա արդյոք խնդիր է եւ որքանով է խոր այս խնդիրը մարզիչների մասնագիտացման հարցը։ Ասեմ, շատ անսպասելի, բայց շատ դիպուկ հարց էր, որը որ իրականում կուզեի բարձրաձայնել, թեկուզ եւ այս խոսքերից հետո հնարավոր է ինձ փոքր-ինչ քննադատեն նույն մարզիչները, ճակերտավոր, քանի որ այո, այսօրվա դրությամբ ամեն երկրորդը ելնելով այն բանից, որ տենդենցիային է այս ամեն ինչ ու մարդիկ սիրում են ամեն նորը, փորձում են ինքնահաստատվեն ու իրենց հռչակում են մարզիչ, ինչ որ 1-2 անգամ երևալով բախտի բերմամբ թե պատամամբ ու սովորական մարդիկ, անկախ իրենց ստատուսից կյանքում, ովքեր որ գալիս են մարզասրահ, փորձում են ինչ որ սկիզբ ստանալ,
հետևում են այդ մարդկանց խոսքին ու ես չեմ մեղադրում այդ մարդկանց, մեղադրում եմ միայն այն հարցում, որ իրանք իրանց դնում են նույն աստիճանի վրա այլ մասնագետների հետ, ովքեր որ իրոք ունեն այդ իրավունքը։ Եվ այդ ամենի հետևանքով մարդիկ ուղղակի կամ տեղում դոփում են լավագույն դեպքում, վատագույն դեպքում գալիս է ձեր նշվածը ցավոք, որ սեփական առողջությանը կարան վնաս հասցնեն։ Կա այլ սցենար նաև, որ հիասթափվում են շուտ ու ցենց ձեռքերը վայր են իջացնում ու ուղղակի շարունակական ընթացք չեն տալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես։ Հարգելի հեռուստադիտողներ, առաջին լրատվականի երեկոյան վերլուծական լրատվական թողարկման լրազամբյուղը սպառվեց, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։